Արման Եղոյան։ Շնորհակալություն, Տիկին Յոլյան, դուք տարբեր առիթներով բողոքել եք, որ հիմա Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կանգնած են Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով, քիչ առաջ էլ, հա, երբ որ ասում եք, որ առաջ այս զորքերը կանգնած էին Հայաստանի սահմանից 140 թե 100 կիլոմետր։ Դա չի նշանակում բողոքական։ Տիկին Յոլյան, սպասեք հարց, մի վարքյան պարոն, սպասեք հարց ավարտի, հետո դուք ման կանեք, վերականգնեք պարոն Եղոյանի ժամանակ։ Քիչ առաջ էլ դուք այդպես ասացիք, որ առաջ սահմանը 140 կիլոմետր արևելք էր, հիմա այս կողմը ես ոնց տեղը, որ սահմանը երբեք իր տեղը չի փոխել, սահմանը միշտ իր տեղում է եղել, շփման գիծն է եղել 140 կիլոմետր թե ավելի քիչ դեպի արևելք եւ այս կոնտեքստում ես դες ուզում եմ մի հարց տալ հասկանանք թե ձեր մտահոգությունը ոնց կարելի է պրակտիկորեն փարատել 2016 թվականի հունվարին Հայաստանի Հանրապետությանը Ռուսաստանի Դաշնության կողմից ներկայացվել է Ղարաբաղի խնդրի կարգավորման առաջարկ, որը ենթադրում էր 5 շրջանների վերադարձ, որոնց մեջ էր նաև Ղուբատլիի շրջանը, որը սահմանակից է Հայաստանի Սյունիքի մարզին, մասնավորապես Գորիսի տարածաշրջանին, դուք դա շատ լավ գիտեք, ասենք Խնձորես գյուղից երբ իջնում ենք, 5.5-6 կիլոմետր երբ անցնում ենք, արդեն սկսվում է, ավելի ճիշտ, սկսվում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության սահմանը, այդտեղ սահման է, դրանից այն կողմ արդեն մեզ հայտնի Ղուբատլիի շրջանն է սկսվում։ Հիմա ըստ այդ պլանի այդ շրջանը պետք է վերադարձվեր 16 թվականի հունվարին առաջարկված, հետո բնականաբար 17 թվականին առաջարկված, հետո 18 թվականին առաջարկված, 19 թվականին առաջարկված, 20 թվականին առաջարկված նույն պլանը, նույն բանը։ Ըստ ձեզ Հայաստանը ինչ պիտի պատասխաներ այդ առաջարկին։ Ես խնդրում եմ չասել, որ դա ես չգիտեմ, ես դա պետքա երկրի ղեկավարությունը որոշի։ Ինչ պետքա պատասխաներ։ Այո, վերադարձնում ենք 5 շրջանները, թե ոչ, չենք վերադարձնում։ Եթե այո վերադարձնում ենք, Հայաստանի զինված ուժերը պիտի կանգնեին այդ վերադարձնելուց հետո Հայաստանի Հանրապետության սահմանին, ինչպես հիմա։ Եթե չենք վերադարձնում, ուրեմն չենք վերադարձնում։ Հիմա որ տարբերակը պետք է ընտրել Հայաստանի Հանրապետությունը։ Պարոն Եղոյան, ես ասել եմ իմ խոսքում, որ թշնամու զինված ուժերը Սյունիքից 160 կիլոմետր հեռավորության վրա էր։ Հիմա բնակավայրերի որոշ բնակավայրերում նաև կիսում են զինված ուժերը ընդամենը որոշ տեղերում 10-15 մետր հեռավորության վրա են։ Դա փաստ է եւ այդ փաստը դուք չեք կարող հերքել, ինչքան էլ փորձեք վերաշարադրել իմ ասածը, ընդ որում շեղելով բուն իմաստից։ Ինչ վերաբերում է ձեր նշած դիտարկմանը, դուք իսկապես ունեիք պատմական շանս, նորից եմ կրկնում, Հայաստանը զարգացման ճանապարհով տանելու համար, որովհետև այն հայրենիքը, որ դուք ժառանգել էիք, քարտեզը բոլորովին այս քարտեզի տեսքը չուներ, բացարձակապես։ Ձեր հարցին հետևյալ կերպ կպատասխանեմ, երբ որ դուք եկել եք իշխանության, ժողովրդին ասել եք, որ ազնիվ եք լինելու եւ որևէ որոշում հայ ժողովրդի թիկունքում չեք կայացնելու։ Դրա համար եմ ասում, դուք ունեցել եք պատմական շանս հայ ժողովրդի հետ այդ հարցը քննարկել, հանրային կարծիքը լսել, որովհետև նաև նույն ազնվության շրջանակներում ասեմ, որ այդ ժամանակահատվածում դուք ունեցել եք բավականին մեծ վստահություն։ Եվ եթե դուք ազնիվ լինեիք եւ հայ ժողովրդին ասեիք, թե ինչ եք բանակցում եւ ինչ ճանապարհով եք տանում մեր երկիրը, դուք իսկապես այսօր այստեղ կարող եք եւ չլինեիք։ Արձագանք։ Տիկին Յոլյան, հենա քննարկում ենք, էլի։ Հենա հենց հիմա ենք քննարկում։ Անպայման հենց հիմա քննարկում ենք։ Ես ձեզ հարց եմ տալիս, դուք նույնիսկ հիմա չեք պատասխանում այդ հարցին։ Այն ժամանակ պատասխանելու եք։ Եթե դուք ազնիվ եք, հենց հիմա այդ հարցին այստեղ պատասխանեք որպես Հայաստանի Հանրապետության եւ քաղաքացի եւ ազգային ժողովի падգամավոր։ Ինչ պետք է աներ անցյալ ժամանակով եմ ասում։ Պայմանական եղանակով եմ ասում։ Ինչ պետք է աներ Հայաստանի Հանրապետությունը, որ լիներ ճիշտ։ Ենթադրենք մենք ինչ որ բան սխալ ենք արել
Դուք եք որոշում կայացնող, ես ուզում ճիշտ լուծումը հասկանալ, որ այդտեղից հասկանամ, կա ճիշտ լուծում, թե չկա ճիշտ լուծում, կարողա կար, ես չգիտեմ։ Ինչ պետք է պատասխաներ ձեզ հետ քննարկելուց հետո Հայաստանի Հանրապետության վարչապետը, ինչ պետք է պատասխաներ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովին։ Այո, վերադարձնում ենք 5 շրջանները եւ Հայաստանի զինված ուժերը կանգնում են Խնձորեսկից 5.5-6 կիլոմետր ներքև, թե ոչ չենք վերադարձնում 5 շրջանները եւ հետո չգիտենք թե ինչ է լինում։ Ինչ պետք է պատասխանել։ Այս հարցին կարող եք պատասխանել կոնկրետ։ Պարոն Կարապետյան, հուշում եք, տենց խոսք։ Ավարտեք։ Ես մի քիչ առաջ ասեցի, որ դուք ունեցել եք բացառիկ հնարավորություն ժողովրդին քննարկելու, ժողովրդի թիկունքում որոշումներ չկայացնելու։ Կարող էի գնալ այդ ճանապարհով։ Ինչ վերաբերում է դիվանագիտական մակարդակում, ես կարող եմ նաև շատ տարբեր մակարդակներում իմ նախկին աշխատանքի ընթացքում շատ փոքր մասշտաբի հնարավորությունների համատեքստում ուղղակի ձեր հարցին պատասխանեմ, դա նաև կախված է նրանից, թե դուք պարտվողի եւ զիջողի դիրքից եք բանակցություններ վարում, թե ուժեղի դիրքից եւ ինչ հնարավորություններ եք դիտարկում։ Միշտ կարելի է ցանկացած բանակցություն, ցանկացած հարաբերություն, անգամ միջանձնային հարաբերություն կարելի է փչացնել անգամ խոսույթի մակարդակում։ Ես չեմ ասում հարաբերությունների, անգամ խոսույթի մակարդակում։ Հետևաբար բանակցողից շատ բան է կախված։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար